Կարելի է, քիչ առաջ Նիկոլ Փաշինյանը կրկին անգամ կոռեկտության սահմանները անցնելով ընդդիմության առաջնորդների, լիդերների հասցեին վիրավորանք է հնչեցրել, նաև սադրանքի խոսքեր, վիրավորել է, կարծես պարբերական է դառնում, հա, այս պահվածքը, ինչպես կմեկնաբանեք, արդյոք հետևում եք։ Ուրեմն մեկնաբանությունս նա է, որ արդեն եթե այդ ձևի է պահում, ուրեմն նայում եմ, որ գործերը լավ չի։ Հարցումներ են անում, տեսնում են, որ այն առաջվանը չկա, որտեւ այս 8 տարվա ընթացքում բացի սուտ ասելուց, խաբելուց, բոլորն էլ հիշում են իր խոստումները, իր ասածները, որ ինքը չի եկել Ղարաբաղը հանձնելու, ինքը եկել է կարգավորելու, եկել է ժողովրդի մատից փուշ հանելու, արագաչափերը փակելու եւ ասենք թե բացի արագաչափերը ժողովուրդը տուգանքի մատերիալ չեն, բայց այսօր ժողովրդին դարձավ միայն տուգանքի մատերիալ, որ ասենք թե այսօր պատերազմը հրահրեց Ալիևին վիրավորելով եւ պատերազմ սկսեց, որի պատճառով պարտություն, խայտառակություն, զոհեր, հաշմանդամներ, հողեր հանձնել, եւ հետո դրանից հետո Փաշինյանը սկսեց քծնվել Ալիևին, ներողություններ խնդրել, շնորհակալություններ հայտնել, որը դա մեր ազգին սա պատիվ չի բերում, իսկ այս պահվածքից արդեն բոլորը հասկանում են, որ առաջվանը չի, գիտի, որ վերջը եկել է, այլ ոչ ասելու բան ունի, ոչ անելու բան ունի, ոչ էլ ծրագիր ունի, ոչ էլ կարա անա, կարա անի, կարամ գրեմ եւ ստորագրեմ։ Այսքանը կարող եմ ասել։ Փաշինյանը նաև անդրադարձել է ձեր փեսային Կարապետ Գուլոյանին եւ ձեր դստերը Ռոզա Ծառուկյանի հետ կապված անշարժ գույքի հետ կապված, այս հարցում ինչ մեկնաբանություն ունեք։ Ուրեմն կարող եմ ասել, որ Գուլոյան Վլադը, Կարոյի հայրը, իմ ընկերն է, որը գործարար մարդ, սա Հայաստանը ճանաչում է, մեծ գումարներ աշխատող, ստեղծող, այդ ավել ռեկլամ անելը, որն ասենք թե տունը պետականացրել են, ինչ որ իրենց ռեկլամա, այդ ժողովուրդը դա չի ընդունում։ Ասենք թե Գուլոյան Վլադի տղան, միլիոնատեր մարդ, սաղ կյանք աշխատել, ստեղծել բիզնես, աշխարհում մեկ մի հատ տուն պետք է չունենա, կամ իմ աղջիկը տուն պետք է չունենա, դե տունը պետականացել, հազարավոր մարդկանց տներ եմ նվիրել։ Ինչի մասն է։ Ժողովուրդը էլ դրան չի հավատում։ Արդեն ռեալ իրականությունն է ուզում, որ իր առօրյան դասկա։ Ես կարող եմ ասել, որ այդ ամեն ինչը, որ այսօր էլ Ցեմզավոդից խոսեց, ես դա մասին ինձ դիմել էին, ասել էին, սենց բան ա ուզում անի, ես ասում եմ կյանքում, ես չեմ կարող իմ հայրենիքը փոխեմ ունեցվածքի հետ։ Օրինական կա, առել ենք, ամեն ինչն էլ հա տեղում, այդ 25 տարի անցել է նորեն հիշել, ինչի մասն է, որ հարկերն ենք տալի, ամեն ինչը տեղը տեղ։ Սա նշան է, որ արդեն նրանք զգալով, արդեն պատկերացնում են իրենց վերջը եկել է, այս վիճակով ժողովուրդ չես կարա պահել։ Եվ որևէ մեկ էլ ոչ վստահ ոչ այսօր մեր երկրի սպառնալիքը մնացել է Ալիևն ու Նիկոլ Փաշինյանը։ Էլ ուրիշ բան չկա։ Հարկավոր է վերջ տալ, երկրին ասենք թե երաշխավորված խաղաղություն լինի, ժողովրդին ասենք ներդրումներ լինի, բարեկեցիկ կյանք, սա լինի։ Ինչ ասեմ, կարամ այսօր գրեմ, ստորագրեմ։ Եվ կարամ մի բան էլ ասեմ, որ հիմնական ԿՊ-ականի պաշտոններին մենք գիտենք, որ նրանք պարտավորված են կատարում, նրանք իրավունք չունեն չանելու։ Թող հանգիստ լինեն, ինչ սկիզբ ունին, այլ արդեն հաշված օրեր են մնացել ամեն ինչին, թող հանգստանան, սա ի նշան է, ինքը զգալով իրավիճակը, ժողովուրդը ոնց ընդունում, հարցումները ինչ ա լինում, դա համար արդեն ներվերը չի երիքում, սա է հիմնական խնդիրը։ Այնպես որ ամեն ինչ ապացուցը ժամանակ, ինչը սկիզբ ունի, նա էլ վերջ ունի։